Երբ խոսում ես Արմեն Դիվանյանի մասին, երևի տխուր դեմք պետք չի ընդունել, որովհետև Արմենը շատ կենսուրախ մարդ էր։ Ես չեմ դժվարանում այսօր խոսել, որովհետև խոսել եմ մի հատ պարզ մարդու մասին, որը չիմանալով ծնվեց և հետո արդեն որ սկսեց աշխատել, հասկացավ, որ ճիշտ է ծնվել։ Երանի այն երաժիշտներին, այն գործիքավորողներին, այն երկիշներին, որոնք համագործակցել են արևների հետ, կարողացել են համագործակցել Արմեն Դիվանյանի հետ։ Իմանալով Արմենին դեռ ուսանողական տարիներից, գիտեմ ինչ դժվար ճանապարհ է անցել։ Ղեկավարելով տարբեր սկզբից մանկական խմբեր, որոնք նախարարության կամ ռադիո հերոստատեսության ուրեմն հովանու տակ չէին, հետագայում ինքը ղեկավարեց Արևիկը և ստեղծեց իր արևները։ Զարմանալի անձի վանատականության հետ շփում ունեցա, ով ոչ միայն չպարտավորեցնող էր իր կերպով, տեսակով, այլև այնքան զուսպ, որ սկսում էր զայրույթ պատճառել, տպավորություն թողնելով, թե առանձնապես լավ չի գիտակցում իր արժեքը, ով լինելը մեր մշակութային կյանքում, մեր մթնոլորտում մշակութային ընդհանրապես։ Այդ բարերն եմ ուզում օգտագործեմ Արմենի համար, որ զուսպ էր և շատ սուսուփուսանում էր իր գործը և չէր պահանջում, որ ինչ-որ մեկը գնահատականներ տա, մարդկային որակումներ տա։ Հոգների մոլորակ, պտտվում ես շարունակ, քո կողքին արևն է մեզ ժպիտով անկեղծ։ Այս բեմում ինչպես հայտնվեցի։ Այս բեմում առաջարկ ստացա պարոն Դիվանյանից, ինչի համար անչափ շնորհակալ եմ, որ նա վստահեց իր փոքրիկ մի հատված իր մեծ աշխարից ինձ։ Այդ ջերմությամբ, այդ փափկությամբ, որով նա դիմում էր երեխաներին, սիրում էր երեխաներին ու աշխատում էր նրանց հետ, շատ քչերի մեջ կա։ Նրա համար ուրեմն չկա բիզնես դաշտ, չկա այդ տեսակը, և ինքը ամբողջությամբ նվիրված է եղել երգարվեստին, գրելով հիանալի ստեղծագործություններ, հոյակապ երգեր, որ մենք բազմաթիվ անգամներ լսել և հիացել ենք այդ երգերը։ Շատ ափսոսում եմ, որ քիչ երգեր հեղինակեց, ջանք դնելով ավելի շատ գործիքավորման և էլ մի շարք ոլորտներում, ցավոք նաև կազմակերպչական և խնդիր կունեցավ պարբերաբար ինչ-ինչ բաներ հաղթահարելու։ Շատ ճանապարհ էր անցնում, մինչև այդ երգը դառնում էր վերջնական իր ձևավորմանը, գործիքավորմանը, հավանություններ արժանանում։ Պահանջող, չպարտավորեցնող, իմիջ չխաղացող, միշտ չպարտադրող, միշտ այսպես աննկատ, միշտ ճիշտ հարթության ու ճիշտ աստիճանի վրա։ Ասելու բան չկա, Կոմիտաս էր հնչում այդ երեխաների կատարմամբ, նորմալ մանկական երգեր էին հնչում։ Երեսուն երկու տարիների ընթացքում չեմ լսել որևէ երաժշտական կատարում, որը ականջիս խանգարի, չի եղել տենց դեպք։ Եվ անկեղծորեն պիտի ասեմ, որտեղ որ մի քիչ զգում էի, որ ռեժիսուրայով կարող է կաղի, անպայման ֆինալում արևներին էի օգտագործում և դա հաղթանակը երաշխավորում էր։ Եթե մենք խոսում ենք, որ ինչու ենք ծնվում, ծառայեց, ծառայեց և հայրենիքին,
ծառայեց եւ բնությանը մեր ծառայեց, ես նկատում եմ բնություն երեխաներին, ծառայեց այնքան, ինչքան որ կարողացավ։